Sasha Lynch, când a lăsat să Երեք շաբթի օրը սպասում եմ քեզ հենց այստեղ։ Մենք կգնանք այդ մարդու հետ, դու խոստացել ես։ Եթե չգաս, ես խոստանում եմ, ես երդվում եմ վերջին անգամ։ Կմոռանամ, որ դու իմ որդին ես, կջնջեմ քեզ իմ կյանքից, հասկացա՞ր։ Ես կծնդեմ, հետա կգրժվեմ ես արյաս, ինչ է կատարվում իմ հետ։ Լավ, Սաշ, հանգստացի մի հետ։ Հրա ինչ անեմ, արա այդ լիկան… Այդ քեզի հավաքի տաղավարի պահի։ Ցենք քնածա հանգիս չէ։ Ես ինչ եք բերել բալիկի համար նեմ ես կեր դեց ինչ շորիկ էր ոնց եք սիրում ես բալիկին շատ եմ խղճում ուղղ շատ խելոք մորը չգտա չէ երի որ գտնեն էլ հույս չկա որ չի հրաժարվի երեխայի ես դու կփոխես Լավ, ես կփոխեմ։ Շատ լավ, ես կերը շիշնել, ախտանել է պետք, լավ, ես գնամ հիմա կգամ։ Իսկ երեխային մանկատուն կհանձնեն։ Չգիտեմ։ Հը, մի բան կասես։ Ապե մի հատ խոսա, հասկանամ տենամ ինչ ես մտածում։ Մարա ինչ ասեմ, ինչ մտածեմ։ Գիտես ինչ այդ ես կատարվում հիմա։ Ա, պատկերացնում եմ։ Լուսայն ասել է, որ գիշեր է գնալում հետևից։ Հիմա ինչ ասեմ, ինչ պատասխան տամ։ Լիկայի հղիությունը… Եթե չփախտես Հայաստանից… Եթե չփախտեմ կբռնեն, Հայկո։ Աղբերս։ Երկու քարի արանքն ես ընդդիր, հասկանում ես։ Մեկա գնալու եմ, չեմ կարա չգնամ, գնալու եմ։ Բալիկան։ Հայկո ինչ անեմ, ասա։ Հրա ինչ անեմ։ Չգիտեմ, դու մտածի։ Հիմա ես չեմ կարա Լուսվենի ասեմ, որ չեն գնալու։ Արդեն համոզել եմ, խնդրել եմ։ Ախր դու չգիտես ինչքան դժվար եղել Լուսայի համար տենց որոշում կայացնել։ Ինչ իմ ասեմ չեն գնալու, հա։ Ինչ անեմ, արա ես… Որ ես ինչ էիմ հետ կատարվում։ Զանգ էր սպասում։ Չեն, արե։ Ինչ ես կոպիտ, որ Լուսին է խոսում։ Որովհետև արդեն զզվել եմ քո միշտ նույն հարցերից։ Հետաքրքիր էր, ագրեսիա։ Անընդհատ տարօրինակ հարցեր ես տալիս նարե։ Այդ չի նշանակում, որ պետք է տենց կոպիտ պատասխանես Լուսինը։ Ագրեսիա արդեն անտանելի է։ Ես լոգարանում կլինեմ, հա։ Նարե, քույրդ ինչ էր նեղված։ Որ քուր ինչ իմանում։ Ոնց թե քույրն ես, ոնց կարող է չիմանաս։ Նեղված աղջիկը անընդհատ ինչ-որ լարված վիճակում է, սուրճ դնելուց չեմ հասկանում, ամբողջ մարմնով դողում է։ Չգիտեմ որ քուր ինչ է եղել։ Իրոք չգիտես, կա հոր բան է եղել։ Որ մի անգամ էլ հարցնես, մեկա չգիտեմ։ Ես ձեզանից բան չեմ հասկանում, ավել լավ սեղանը հավաքեմ, ձեզանից հետո անպայման ես պիտի հավաքեմ, բոլորը տարօրինակ եք։ Դու իրոք շատ տարօրինակ ես պահում քեզ լուս,
Այսօր ավելի լարված ես։ Անձնագիրը։ Արդեն լավ ես քեզ գում։ Չգիտեմ, ոնց որ հա, ինչ որ բան կուզես։ Չէ, բայց մի թող լավ ինձ մենակ խնդրում եմ։ Չեմ գնա։ Մնա ստելա։ Հա։ Ոնց ես, Լիկա։ Բարև ձեզ, բժիշկ։ Բարև, բարև։ Խնդրում եմ, անկեղծ ասեք ինձ, ես երկար եմ ստեղ մնալու։ Ես ոչինչ հստակ չգիտեմ դեռ։ Իսկ ես կկործնեմ երեխայիս։ Ինչ է պետքան անհանգստանի, ինչի պիտի կործնեք։ Դե որ հիվանդ եմ, չգիտեմ։ Ես ոչինչ դեռ չգիտեմ, բայց ձեզ կհետազոտենք, կնայենք։ Դուք ավելի լավ է լավ տրամադրեք ձեզ։ Լավ, լավ, ճիշտ եք։ Այն որ դու հիվանդ ես, դա դեռ չի նշանակում, որ կործնես քո երեխային։ Շնորհակալ եմ բժիշկ, ձեզ եմ շնորհակալ։ Ես չգիտեմ, ես ինչ կանեի առանց ձեզ։ Բարգիր հանգիստ, դու հիմա հսկողության տակ ես։ Ամեն ինչ լավ կլինի։ Այնպես որ դու էլ ուզես մեզ օգնես, ամեն ինչ շատ լավ կլինի։ Ես շատ եմ ուզում, շատ։ Դե հանգիստ եղիր, ես գնամ։ Բուժքույրը ձեզ կտանի հետազոտության։ Ես էլ հետո կգամ։ Լավ։ Դե առողջություն ձեզ։ Շնորհակալ։ Я вам так благодарна. Что бы я без вас делала? Я даже не знаю. Шнякала тебе 5 часов, да мэр горцна. Я тебе узел чем-то, как от нему копаем измут. Мне в нуля, анка мне так рви это. Այսօր եք փախնելու, դրա համար էլ դու տեղը չես գտնում, դու այսօր անգամ աչքերիս մեջ չես նայում, դու այսօր եք փաստորեն գնում։